Հրատապլու ուրամանորի ծառատ, Նիկոլը քիչ էր մնում ուղերձ չհղի, հարացեք և սեղմեք լայք թողնա տեսնի։ Պուտինն ու Սերժ Սարգսյանը պայմանավորվել էին 5 շրջանը հանձնելու շուրջ, բայց Փաշինյանը մերժեց այդ պլանն ու ստացավ այսպիսի արդյունք՝ Դուգին, Երևանի Ֆոկետրուն գրում է. Առաջին լրատվականի զրուցակիցն է միջազգային եվրասիական շարժման առաջնորդ ռուս քաղաքագետ Ալեքսանդր Դուգինը։ Պարոն Դուգին, հայկական մամուլում ակտիվորեն շրջանառվում է ամիսներ առաջ ադրբեջանական լրատվամիջոցին տված ձեր հարցազրույցը, որում նշել եք, որ Ռուսաստանն իր քայլն արել է ադրբեջանին օգնելով վերադարձնել շրջանները, եւ այժմ Բաքվի հերթն է դառնալ ԵԱՏՄ ու ՀԱՊԿԱՆԹԱՄ։ Դու կարծում ես, Ադրբեջանը կգնա այդ քայլին։ Դա միանգամայն հավանական է, քանի որ հենց այդ ուղությամբ էին դասավորվում Բաքվի ու Մոսկվայի հարաբերությունները վերջին տարիների ընթացքում։ Ալիևի կողմից հարցը մեկն էր՝ օգնեք մեզ լուծել Ղարաբաղյան հարցը, եւ Պուտինը հենց այն բանի համար, որպեսզի Ադրբեջանի համար ճանապարհվածի դեպի ՀԱՊԿ ու ԵԱՏՄ, անցավ Ղարաբաղի շուրջ գտնվող 5 շրջանների հանձման սցենարին։ Դա մի հարց է, որի շուրջ Պուտինն արդեն պայմանավորվել էր ՀՀ նախագահ Սերժ Սարգսյանի հետ, եւ նպատակն այն էր, որ Ադրբեջանը ինտեգրվի եվրասիական կառույցներին։ Մեծ հաշվով խոսքը չէր գնում այն մասին, ինչ մենք ունենք հիմա, իսկ հիմա Ադրբեջանն ամբողջությամբ վերականգնել է իր վերահսկողությունը Լեռնային Ղարաբաղի նկատմամբ։ Խոսքը հայերի կողմից արվող ավելի համեստ զիջումների մասին էր, պետք է ավելի երկար ձգվող մի գործընթաց լիներ, որը թույլ կտար Պուտինին աստիճանաբար Ադրբեջանին ընդգրկել եվրասիական կառույցներ։ Ադրբեջանի համար բարեբախտաբար, իսկ Հայաստանի համար դժբախտաբար, ՀՀ վարչապետ Փաշինյանն ամենքեր պարհամարեց այն պլանները, որոնք կարող էին փրկել իրավիճակը կամ գոնե տեղափոխել այլ կոնտեքստ։ Ես չեմ ասում, որ հայերը չէին կորցնել ու Ղարաբաղը, բայց իրավիճակը բոլորովին այդ կերպ կդասավորվեր։ Փաշինյան ամբողջությամբ հերքեց 5 շրջանների վերադարձի պլանը, սկսեց շատ կոշտ քաղաքականություն վարել ՀԱՊԿ-ում ու դա վերջնարդյունքում Ադրբեջանին հաղթանակ ապահովեց, իսկ հայերին ազգային աղետ։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանի անդամակցությունը ԵԱՏՄ-ին ու ՀԱՊԿ-ին հիմա կապված է մեկ հարցի հետ. ինչպես հարաբերությունները դասավորել Հայաստանի հետ։ Դատելով այն հանգամանքից, որ հայ հասարակությունը նորից ընտրեց Փաշինյանին, կարող ենք ասել, որ այս ուղությամբ լավ հեռանկարներ չկան։ Չնայած կարող եմ ասել, որ Ռուսաստանի համար Փաշինյանը շատ հարմար գործընկեր է, որովհետև նրա գործողությունների արդյունքում աշխարհաքաղաքական իմաստով իրավիճակը դասավորվեց Ռուսաստանի համար ոչ շատ վատ սցենարով, բայց Հայաստանի համար իհարկե ամենավատ հանգուցալուծումն էր, ինչն իհարկե քննարկման այլ հարց է։ Ենթադրում եմ, որ այժմ Մոսկվան պետք է հասկանա ու քննարկի Երևանի հետ ստրատեգիական հարաբերությունների շարունակության դրամաբանությունը, որովհետև Մոսկվան այս իրավիճակում Հայաստանի անվտանգության երաշխավորն է։ Պետք է հասկանանք, ինչ նոր աշխարհաքաղաքական իրավիճակը ձևավորվի Ադրբեջանը ԵԱՏՄ ու ՀԱՊԿ անդամակցության արդյունքում։ Եթե Ադրբեջանի ՀԱՊԿ ու ԵԱՏՄ անդամակցության իմաստով կամ որոշակի չլուծված հարցեր, դրանք ամենայն հավանականությամբ վերաբերում են Մոսկվայի տատանումներին, թե ինչպես այդ դեպքում կկառուցվեն Հայաստանի հետ հարաբերությունները։ Հասկանալի է, որ Հայաստանում այդ հարցը ցավոտ են ընդունելու, և ըստ իս ինքը Պուտինը չի ցանկանում շտապել, ահա և վերջ։ Մոսկվայի համար այժմ արտահերթ է տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակումը։ ՀՀ վարչապետն էլ ասաց, որ այդ հարցը մեզ համար էլ է կարևոր։ Կարծես դրա միակ խոչընդոտն այժմ Ադրբեջանն է։ Ինչ եք կարծում, Մոսկվան կհամոզի Բաքվին։ Կարծում եմ, այո, այս իրավիճակում Մոսկվան հետաքրքրված է առավելագույն սկերպով աջակցել Հայաստանի, այդ թվում նորմալացնել հայ-ադրբեջանական սահմանի վիճակը, ինչպես նաև Ղարաբաղում մնացած հայերի հումանիտար խնդիրները լուծել։ Ռուսաստանը հիմա ավելի քան երբևէ հետաքրքրված է, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև նորմալ հարաբերություններ հաստատվեն։ Այստեղ ամեն ինչ հարց չէ, բնականաբար պատերազմի իներցիան շատ ցավոտ ու աղետալի է։ Պատերազմի հաղթողը կարող է հաջողությունից գլխապտույտներ ունենալ, ինչը եղավ այս դեպքում, իսկ պարտվողը ստացած հարվածներից շարունակում է մնալ ընկճախտի մեջ, ինչը ևս հասկանալի է։ Մենք դա հասկանում ենք, այսօր Հայաստանի ու Ադրբեջանի հարաբերությունները գտնվում են ծայրաստիճան ցավոտ վիճակում։ Պուտինն անձամբ մեծ հետաքրքրություն ունի այն հարցում, որ իրավիճակը շատ արագ հանգուցալուծում ստանա։ Իհարկե հաշտության մասին դեռ խոսք չկա, դա շատ նուրբ հարց է, բայց ամենայն դեպս տվյալ իրավիճակում Ռուսաստանը ամբողջությամբ հետաքրքրված է այն հարցում, որ մաքսիմալ ազդեցություն ունենա կողմերի վրա, որպեսզի խաղաղությանը հնարավորինս շուտ հասնենք։ Իսկ ինչու պետք է Ալիևը իր խոստումները կատարի։ Նա պատերազմում Ռուսաստանի օգնությամբ հաղթել է, տարածքները ստացել է, հիմա ինչու պետք է դառնա ՀԱՊԿ ու ԵԱՏՄ անդամ։ Կարծում եմ, Ալիևն այնքան ռացիոնալ գործի չէ, որ անպայման ճիշտ որոշում կկայացնի։ Այն քաղաքականությունը, որ ինքը վարում էր նախկինում, բերեց հաղթանակի։ Նա շատ խելացի գործի չէ, եւ հիմա, երբ նա ստացավ Լեռնային Ղարաբաղը, ինչու պետք է միջկով շրջվի Ռուսաստանին։ Իսկ ով է երաշխավորում, որ այդ դեպքում իրավիճակը կմնա այնպես, ինչպես հիմա է։ Ռուսաստան հանդիսանում է հետ խորհրդային ցանկացած երկրի անվտանգության երաշխավորը։ Դրանում համոզվել են արդեն բոլորը, այդ թվում նաեւ Փաշինյանը, ով սկզբում այլ կարծիք ուներ։ Վրացիներն ու ուկրաինացիները եւս այդպես մտածեցին ու տեսակ արդյունքը, Ալիևը եւս դա շատ լավ հասկանում է։
Այդպես վարվել Ռուսաստանի հետ, որը չմիջամտեց հակամարտությանը հենց Փաշինյանի ու Երևանի քաղաքականության պատճառով, նա դա չի անի։ Ես չեմ ցանկանում, որ Ալիևը այս ամենը չհասկանա։ Այսինքն, նա ստացավ Ղարաբաղը, իսկ հետագայում սկսի իրեն պահել այնպես, ինչպես ինքն է ուզում։ Ես դրան չեմ հավատում։ Համարյա բոլոր հետխորհրդային երկրներն արդեն հասկացել են, թե ինչ արժեք ունենա արևմուտքի խոստումները և կարող է արդյոք արևմուտքը պահել իր հաջախորդների տարածքային ամբողջականությունը։ Բոլորը նաև հասկացել են, թե ինչ արժեք ունեն Ռուսաստանի խոստումները, որը կարող է և ապահովել տարածքային ամբողջականությունը և դա չանել բաց շրջադարձի պատճառով։ Կան կարմիր գծեր, որոնք երկրները չպետք է անցնեն, դա շատ ողբերգական ավարտ կունենա, մարդիկ են մահանում, արյունոթարվածներ են լինում ազգերի ճակատագրերին։ Ես միշտ ասել եմ, եթե դուք ցանկանում եք պահպանել տարածքային ամբողջականությունը, ապա խնդրեմ այդ հարցով դիմեք Ռուսաստանին ու ուշադրությամբ լսեք Կրեմլին նույնիսկ շշուկը, էլ չեմ ասում ուղիղ հայտարարությունների մասին։ Փաշինյանի շատ բարձր ասվում էր, դուք մեր ռազմավարական դաշնակիցն եք, հավկ անդամը, ուշքի եկեք, եթե ուզում եք, որ Ղարաբաղում ընդհանրապես հայեր լինեն։ Ասում էինք, սկզբից 5 շրջան տվեք, հետո մանրկայլերով նացածը կարվեր, բայց ինչ արեց, կրկնում եմ, ցանկացած երկրի տարածքային ամբողջականության երաշխավորն այսօր ընդամենը մեկ պետություն է։ Եվ եթե դա Թուրքիան չէ, Ֆրանսիան չէ, Եվրամիությունը չէ, Չինաստանն էլ չէ, այդ միակ պետությունը Ռուսաստանն է, ես հիմա դիմում եմ Ադրբեջանին։ Երբ նման բան եմ ասում, Հայաստանն իր վրա արդեն զգացել է դրա հետևանքները, եթե չեք ուսում Ռուսաստանի հետ պայմանավորվել, կստանաք նման արդյունք։ Դուք նշում եք, որ Մոսկվան Փաշինյանի պատճառով իրեն այդպես պահեց, բացահայտ ասում եք նաև, որ օգնեց Ադրբեջանին հաղթել պատերազմում, բայց չէ՞ որ Ռուսաստանը Հայաստանի ռազմավարական դաշնակիցն է, ոչ թե Փաշինյանի, ինչու երես թեքեց Հայաստանից։ Ես կբացատրեմ, իհարկե Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն է, դրանում ոչ մի կասկած չկա, բայց երբ Փաշինյանը եկավ իշխանության, իրեն սկսեց պահել ինչպես ուզում էր, նա է պետության ղեկավարը և նման վերաբերմունքը դաշնակցի նկատմամբ մեզ ձեռնտու չէր։ Պետք է հստակ հասկանալ քո երկրի ռազմավարական կշիռը, դաշնակիցների հետ պետք է հարգանքով խոսել, իսկ նա դա չեր անում։ Եվ ի պատասխան ստացավ նման սարսափելի հետևանք, այո, ես կարծում եմ, որ Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն է, Ռուսաստանն էլ Հայաստանի, բայց պետք է համապատասխան վարկագիծ դրսևորել։ Ես չեմ հասկանում, թե վերջին ժամանակում ՀՀ քաղաքականության հետ ինչ է կատարվում, հնագույն ու խելացի ազգ ամբողջությամբ հետևաժվել տարական հաշվարկներ անելուց։ Ես չեմ ճանաչում հայերին, չեմ հասկանում ինչ է կատարվում իրենց հետ։ Այս մասին տարիներ շարունակ ես զգուշացնում, բայց փոխարեն ստանում էի հայանքներ անվերջանալի հարցակումներ հայերի կողմից։ Ես դրա մասին խոսում էի հայերին սիրելով ու ոչ ատելով։ Մենք քրիստոնեական երկրներ ենք, հայերը մեր դաշնակիցներն են, եղբայրները, հավք անդամ ենք ի վերջո։ Եկեք փորձենք իրար օգնել, ոչ թե նման քաղաքականություն վարել։ Ամերիկյան ամսագիրը կոչ է անում կանխել Նախիջևանի տարածքով Բաքու ուղիղ տրանսպորտային կապերը, Slim.am-ը գրում է։ Ամերիկյան ամսագրերից մեկը հոդված է հրապարակել, որում կոչ է արվում կանխել Նախիջևանի տարածքով Բաքու ուղիղ տրանսպորտային կապերը, որոնք ապակայունացնեն տարածաշրջանը։ Հրադադարից դուրս Ադրբեջանն ու Թուրքիան այժմ հրապարակապ պահանջում են Հայաստանի տարածքով Ադրբեջանին ու Թուրքիային կապող ինքնիշխան միջանցք, որը կդառնա անկախ Հայաստանի մահվան զանգը, դա կոչնչացներ նաև Արցախցի մնացած հայերին։ Ադրբեջանը այսօր գրավել է 41 քառակուսի կիլոմետր Հայաստանից և հաճախ պատանդներ է վերցնում։ Ավելի խորացնելով լարվածությունն, Ալիևը պնդում է, որ Հայաստանի մեծ մասը, ներառյալ մայրաքաղաք Երևանը, պետք է ներառվի Ադրբեջանի կազմում։ Սա համապատասխանում է կեղծ պատմական պատմություններ տարածելու ավտորիտար մոդելին, կոռուպցիան և իշխանությունը պահպանելու համար։ Մինսկի խումբը չպետք է աչքփակի Թուրքիայի վրա, թույլ տալով Անկարային ընդլայնել իր ներկայությունը Հարավային Կովկասում։ Նախիջևանի տարածքով Բաքու ուղիղ տրանսպորտային կապերն ապակայունացնում են տարածաշրջանը և պետք է կանխել։ Մինչ Ռուսաստանի վրա դրված է խաղաղության պահպանման խնդիր, իսկ լիազորված միջնորդներն, այդ թվում ԱՄՆ-ն ու Ֆրանսիան, բացառված են Ռուսաստանը և Թուրքիան, ստեղծել են հրադադարի մոնիտորինգի հենց կենտրոնները։ Թուրքիան հակամարտող կողմ է, որն իրավունք չունի մասնակցելու խաղաղության պահպանմանը, պետք է լուծարել ռուս-թուրքական համատեղ կենտրոնը։ Բայդենի վարչակազմը պետք է պնդի բոլոր ռազմագերիների վերադարձը և նրանց առևանգողների քրեական հետապնդումը։ Ֆրանսիան կարող է կոչ անել մարդու իրավունքների եվրոպական դատարանին խաղալ այնպիսի դեր, որը կկանխի ապագա հանցագործությունները։ Բազմակողմ մոտեցումը Միացյալ Նահանգներին ու Ռուսաստանին հնարավորություն է տալիս միասին աշխատել տարածաշրջանային հակամարտությունը լուծելու համար, որտեղ նրանց շահերը համընկնում են։